ձեր ժողովրդյան դուք գտնում եք հայան խայրբայ ռաֆի ալիքում, այսօր շաունակելու ենք մեր վիդյոները, ժող երկար ժամանակ վիդյո դուր չեր գալի, որովհետև համ շատ զբաղված էի, համ էլ ընդհանրապես Roblox-ի սակաունտը որ ջնջվել էր, հավես չէի ունենում մտնեի, բայց այսօրվանից ինչ թվում է, էլի ամեն օր նորմալ վիդյո դուրս կգա, ու ժող, այս վիդյոից հետո ուզում եմ դառնանք 60 բաժանորդ, ժող, այս սիմուլյատր ենք խաղալու, չգիտեմ ինչ սիմուլյատրը, մի անգամից մտա ու վիդյոն սկսեցի, սենց ինչ-որ ոնց ժողում եմ, սենց խփում ենք սրանց, ոնց ժողում եմ, մենք շատ թույլ ենք, բայց, ես ինչ օրը, ոնց որ ես ինչ-որ խփում ենք փող ատալի կամ այլ թրիստ, լաստ է, այլ չի, մի վարկեն սենց ես, առա չեմ ժողում ես ինչ բագամոտս, ժող, հիմա դրաս կտելու, նե, պլուս 15 փոխտով է չկա, սե լավ դզվա, վսե, առա չէ, այդ իմ մարդն է, էշ, հա ու, ինքը շատ ուրուն է տանում, չկա սենց ճիշտ, շտո էտը, էտը, պետ, այս եջ, վախարա, սենց անեմ, ուրեմ է սրան սպանեմ նախ, այսի ոնց ծախ եմ հիմա, թրեյդ, չէ, ուրեմ եմ, ես, ինչ պիտի անեմ, ինչ, շող ոչ մի ձև չեմ ժոգում ինչ պիտի անեմ, ուրեմ մի հատ exit shop ենք անում, sell, sell big pack, ա, վայ, հայլ, բան տվեց, փող տվեց ու ես իշկան որ պարապել ենք, այդքան է բան անում, հա, ժող են բանի նման էլի, ոնց որ, իշկան ունեմ, 75, 120 եմ ես, backpack, ես 58, չունեմ ես կան ես փող, պտի եթե մելի աշխատեմ, առասին չատ պտի աշխատեմ, ոնց ժոգում եմ ժող շատ բարդ սիմուլյատրա երկար, առեսով է էսի արա, գխիս է հել նման, հիմա սենց ուզում եմ ջոգ եմ իս փող տալիս է, որ սենց պան է նմանում, այս, առեսում հետա կրիվանում, ոգնեմ ես ես տողում, բայ, մի խպի արա, որ ջոգում եմ էսի շատ ուժեղա, հիբան եմ ուզում ջոգ եմ ես մարդա, թե ինչ, ես, պան է ստավորը, փող կտկա ինձ դրես, չար ինձ ինչ պիտ դրես փողը, ես տաս, արստե տաս բանոցեք, տաս կյանքանոցեք ա, չէի տեսը, ատե արը կխպեմ, արսով այս դեպիլ, արը մերը արը խպները չի գնում, ըհը, սյո, ծբխի, մարի կեզ է ծբխը, ժող էլ ինչ է հալ մետնայինք, կոյ, ինչ է ավարը, հեսա ուժեղ թուր արնենք, ժող արդեն լավ կլնի, արդեն ուժեղ կլնենք, ինչ ուզենք կանենք, սեղ, արա մի կոպեք պակասումա, մի կոպեք, ժող, շտո էտը, հահա, ող, 49 պող, գնամ են տեղս, սվորձ,
Dwi eisiau ar y mwyng. Ys big pig can chess can chew mwyng. Naf dwi eitha'n gysio anna fel ymwyng sport sy'n gyrfaint, dyn yn gysio i lawr te anta. Ys yw rhaid i'ch pelwt a'i gwych y bod anna i fwrs ten mig. Na, dwi eisiau am rhywbeth. Dyn sy'r gyrraedd. Ys ys pwchau, ys swn dwi'n gwmwm dwi'n cael sy'n sgarang sy'n bat i ddeint ys ddau fel garang pwch ar sgodding. Hylwysdi o'r o. Siwrt gach o pemsyn. Ys ddau mwy. Hala fe ys ys bwyd chi o ys yn eich pemynau ys pwch gach o sgodding norwyl hyd o yn siwrs yn gong. Yhan, chwrs zigzag i bwyn. Sondar iz. Sioch pim. E, siwe gael. Ha, siwe gael yn lof. Ys na i'n teulu adal edrych yn gwzag i bannu drwy'r siwys. A'r ten gael mewn metam. Sil. Ynd i cael ei fod ys beth i esos mewn chwrs awn os tŵr arnym di amor. Hele bod pwch gael sgodeng joch. Dos bylws. Yn siwrs awr nod sdyn as wrth eich gylni. Siwch sda sy'n fwnt o fwnt sdyn mewn mynd ewr eisiau asgar a. Ti gyd yn siog. Or, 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 fe golym, fe golym. Sian Carina. Sdyd Carina dal i mi eich tadio. Random. Or, eili, eili, dysid. Oh, why? All sort of. Sill. Alla veikka olet se isä. Alla kish mun, et sinäin skarmoin spawnin kiinno normaala ragu tempo. Sinäin shota tali, ei se oo triamar. Se on arjaarek spawnil. Ես չեմ ճագում, ես պետերն ինչ են անում, բայց այվ գաղիս է էլնում, հլսեր են։ Հազմի ոտով խպես էի։ Ես այս ողարը կխպում եմ, այն չորս ավնոս թուրը որ արնեմ, արդեն շատ ուժեղ կլնեմ ու իստվումա սրանցեշտ կսպանեմ։ Դավայ, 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 խպում ենք, 7 խպը, 6 խպը, 5 խպը, 4 խպը, մի խպը և ոչ ընչ անում ատավյալ էշը. Սո, գնացինք արնելու, գնում ենք արնենք մեր բանը, 4 սավունած թուրը, ոպա, գնաց շող. Արդեն շատ ուժեղ ենք, տենենք ինչ կանա տանում։ Չորս։ Թույնը։ Սյո, արդեն փող ենք հավակում զուգզակ արնենք, հետո նոր։ Արդեն հեշտ կարում եմ, ես պանում սրանց, այդ լավ ա։ Սրանցի դլավ տալիս ա։ Արեն հլես տավան ինչ ես տեն Արող գիտես ծանում դուտա էլ, կացուվ չխպես ես կո, սատ գիարը, այսի ուրիշ, այս ես կարում եմ, հոպ, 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 որ ես շատ ուժեղը չէ, մորացել էի, արես իմ հետևից հանգնում ես դաժո եսով ես տավարը, տենանք հիմա իշկան է բեկպեկը ինչո։ Ըն, ստե 50 արդեն, իսկ մյուսը, ո, 400-ով ու 80 թույնը։ Աստե, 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 բում, ես խպիմ։ Սենց անում։ Ըն, հրինչ է աշտամ սպանում։
Sen span etem sunduku ve kalan vucukmam sunduku. Շոր ասաց որ երկար ժամանակ հա ասել եմ լավ ասի չեմ ասա ինչի երկար ժամանակ վիդեո դուրս չէր գալի ինը հիշեցի որ ասել եմ Օրը շիշ ծևի շատ ա տալի ինչ անեմ Օ ինչ ա տալիս Փող ա տալիս դից Շոր հալստենակ ինչքան փող կունենամ Շոր լայքեր դրեք շատ տավելի Քար աչե Դավե Արաչե չի տալի Դավե Հաչել չունեմ 1600 փողրող Ուրեմն գնում ենք ստե որոշում ենք ինչ ենք առնում յատնախ Առաջինը թուն ենք առնում Հալավ չէ Որոշի շտունգա Անիմաստ են իտովի մարան։ Լավ, հելնենք, առակը աշխատենք։ Անկապ ժամանակ ենք կործում որդև։ Դե արիս տե ասեմ է։ Շաղ ոչ ինչ ասա կամացից կուժեղանանք։ Ու էլ մեր դեմ խաղ չիլնի։ Ձեր ես շատ շուտ է սիմուլյատորը խաղացել եմ, որ գիտեք ինչ ուժեղ է, որ մի 3 դարով են ամենամեծին ծբխում էի, դաժե կարող ավելի շատ ուղակի չեմ ուշում, որ շատ ուշա շուտ է եղը։ Այն ինչքան էր հայնի թանգ էր։ Շատ թանգ է ժող ամեն ինչ, թանգ ա դրած գները։ Իսկ ստե, ինչով կարամ։ Սպիներից, ոնց եմ, ասենք երկու, հա, պարզ է լավ։ Շամ մնաց մետ։ Հոպ, հոպ։ Սվե կալմը մեզ ապուշին ծվրում եմ։ Առագի մեջ սպանենք ես ապուշին։ Մերը արը։ Արե սող են սերանք արը, մերը չեք ջոգում, որ ոշի բան չեք ա։ Ասի մի հատը 70 տալիս է, մի հատը սպանում։ Շատ աշտից հեռու ենք մնում, ես շատ եզու է։ Մի ուդարով խփում այնց։ Ուրիշ։ Ես ես մի չպող հավակելով մի հատեն առնենք են մյուս թուրը։ Ահա։ Սրան սպանենք, տենանք փող տալիս է, որ սպանում ենք, թե պիտի չէ հանձնելով էր։ Սրա դաշտ չենք մտնի, չէ։ Շատ եզու էսի։ Ես իրեմ հույստվողներից եմ, հատիկի հույս չի տալի, բայց դե։ Նախ ասենք ծախում ու գնում ենք առնենք վերջապես ընթանգնած թուրը, տեն են գոնայում լավն ա, որ դետքան թանգա։ Չէ, ուրեմն, 6 ա տալիս, խպելուց 6 ուրոն ա տանում, ու իստվում ա նորմալ ա, 2 դարից շան ծբխում ենք այսինքն, Սրան է մի 10 դարից ամենը շատ, չէ արեշ 10 լավ, հա չէ 10-ի չէ չնած, հլը դավայց է, հա շուտ սպանում եմ, արդեն լավ է, ոնչ 40,000-ը որոն գներ է, էտ իշ լավ կլներ, չէ ող ենքան բան ախր, Այր կուդարը ծրան սպանում, ինձ հետաքրքիրա, այն ամենամեծին, որ անդ խպը հավքելով բանանելով գնամ սպանում, ինչ կլնի, դամ, բամ, բամ, այս մի ուդարով են սպանում հաճով է, ստված մերը,
Ես համ խպելոսնում նորպում։ Է, հա, վայ, համչև չխպեմ ինք ինձ բան չի անելու։ Չոր ես թմոս ընձ, վայ, սուլ չորը։ Որը շիշ պետա։ Հնարկ եմ, թրեյդ եմ ասենք անում։ Դրանք իշվոր մեկը կանդունին թրեյդը։ Ու չի գրեմ ինչ հատ իշն ասաց։ Հա, որ յանում թրեյդը։ Փոխում ենք պետերով, հատաս մի բան։ Դավայ, ընդունեք մետ թրեյդ ամենք իր առատ բրատեր։ Պետ չունեմ է, բայց մետ նեմ, հա, այս մետ, ես կարմ ու ծախեմ արա։ Դեպիլ եմ ես, վախարասի չեմ անում, այդ ինձ գոնեմ շոգուտ էր տալի, վապշը դրան էր ռադարիմ, ավ ոտարի չեղ դու, արդ չվեք կալիք, ոգնում ստողում, Աշող մյուս սյուկզակ ետ իշտ թանգ, աշող։ Դավայ, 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 աղպի, մեր սատկի էշ։ Չկան էշի տաղակը կհավկվի, որը լավ է մի հատ էշ։ Հաշում եմ։ Հորը դավայ, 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 դավայ խպում ենք։ Պետի սրան ծբխեմ։ Պետի ծբխեմ։ Պետի ծբրեմ։ Դավայ։ Շող շատ տարապ խաղ է, ախր շատ թանգա գներ դրած, խոսքի առաջի բանը գոնը մի 5 դոլար պիտի իլներ, որ հետո արդեն գնարլով թանգան այս, կսս չի լի, գնած են աշխար, հետաք շկիր են աշխար, նում չկա, հաստե 25,000 փող Սել։ Արատ է լավ։ Չե ես ինչ պեջք։ Հախի ես ինձ 1800 նայք, 1800-ը դրա նից 2 ատ հետո 18,000-ով ա։ Այդի թուրա է պետք շատ ուժեղ։ Շատ եմ հոգնում։ Հետքան է դուրուս չեկավ, բայց եթե ձեր դուրը գա, իհարկե կնեկարամ, իհարկե։
ինձ վաբշե չեկա։ Չէ, շատ եմ խաց, ինձ թվում է հոգնել եմ, այն որ շատ ուժեղ, այնտեղ դաժակ կարամ բացատրեմ, այնտեղ ինչ կա, մի քանի հատ աշխատում ես, ու մի հատ թագավորական դղյակ կա, այնտեղից այնտեղ մտնում ես ու թալանում ես, թալանում ես, էլի տես փողմողը տալի, ամեն թալանում ես, կարող է ամենակիչը մի 100,000 տարժող, այն որ շատ եմ, էլի խաղացես, հա։ Այսօր ուզեցի մտնեմ, ասեմ, բայց շատ ափոխվում են ժամանակ լրիվ ուրիշ ձև էր։ Դե մերի է։ Ատե յանտ ու դու է։ Սոր սենց էշի տղեք իրանց չեն կորցնի։ Արա յանտ ու է։ Սով է էսի, սա սաղով լարվում են հետևից, սրան կարան, բայց նրան չէի կարան։ Այն, ես իմ հանարվում եմ շատ կիշտ հապար է տանում, ես իչքան ուզամ իրան բան կասում, կուզամ վրեն կայխաված կրում, այդ ձև։ Այս սրան այն անիմաստ է խպել ժող, որովհետև սա խպելուան պեծ պլյուս 5 է թեն, որտև ես քան զուգզակիս մեջ տեղ։ Եթե սենց ավելի արագը։ Սենց անամ, իստ ոնց որ ժոգում եմ, սենց ավելի արագը։ Բայց իտի մենակ ինձաթվում։ Արա ժողտան ավին դիպ, արա մենակ բան։ Արա պետ տվեք ինձ է ելող էր։ Արա սինց բան։ Ակեպ, ինչ, որ ինձ պետ տվե ճող, ապրես բրատ, բայց ես մեկա չգիտեմ էտ ինչ անում, դրա համար ես իրանից ապրես չեմ ասում, են որն էր, որ տվե ճող, անում չկարթացի, լայք իրան, հազորվեց, հա ունաց ես ինչ է չեմ ճոգում, հելը մի վարկյան էլ եմ ուզում թրեյդ անում, բայց այն ավեր է, այս Մեսի Ռոնալդոն էր, ես սրան տամ անդհատ տենամ ես իմ հետ թրեյդ կանի, պասի գրեմ պլիս, պլիս մլիս գրեմ ինձի բանտա, պետտա, դավայ, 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 կարաս, ապրես բրատ, ահը, տենս կարծած գրածս, չէ դոգ, չէ, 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 նետ, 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 լավ ռետ ինչ ասում, հա նույնն է բայց, կեպտ, ահ, ես էլ տվեց, դզեց, հա, բայց ես ինչ անում ես, ող, լավ, որով որ իմ ունո ինչ անում ունես, լավ, կան է, ես ենց սպեխում եմ, ումար չգիրեմ, ինչ հետա կապված աս պետերի ինչ, որ ինչ անում, բասը գիրեմ, պլուվ, ու էլի պետը, ճող դավադիտ ենք անում ես տղուն, իմ հատ միլիարդանուց իրա պետերից հատալի, որան թունեց, որան թունեց, դավիտ են ամինչ կտաս, կենս է լատալի, վախ լավ, չա գրաստը, պլիս, պլիս, պասի գրեմ, այն, այդ չէ, իսում ամերիկացի չի,
Իսկ եթե այս հրայտանում թրեյդ, իտեմ որ չի ընդունելու, բայց փորձենք։ Իշկան, արա, վայոր, արա խի ես ուզում, արա ինձի պետ տվեք, արա, ուղորը սորով հլստենայք, վայի, իշկանի միլիարդավորը խոսքի ես 1600, վախ, արա իշկան դար պիտի խաղաս, որ խոսքի ունենաս, հետաքրքիր մարդիկ են։ Ուժող, հավաքեցի այդքան առը ես անտեր, ինչ եղավ, ես անտեր զիգզակ ու հիմա նորմալ կաշխատեմ։ Ժող, ինստվում այսօր այսքանը վերջ ասնենք, սերյաներով կխաղանք ու ինստվում այսօր այսքանը կհանդիպենք մյուս սերիաներում, վիդյոներում, չգիտեմ, կհանդիպենք։